Մի ուժ, որը որ ընդամենը պայքարում է շեմը հաղթահարելու համար, ես կարծում եմ չարժի անդրադառնալ իրենց որևէ ասածներին։ Դե մնացածներն էլ կարծես դեմ չեն այդ տարբերակով փորձել ՔՊ-ին համապետական ընտրություններից առաջ թիմերի մակարդակով իշխանազրկել։ Դե բնական է, որովհետև իրենց խոսույթում էլ ընդհանրապես չկա Վաղարշապատ խոշորացված համայնքի բնակավայրերին վերաբերող որևէ հարց։ Կամ եթե կա, դրանք ուղղակի երազանքներ թվացող հարցեր են, այնպիսի գեղեցիկ, պատկերավոր նկարագրով ինչ որ մի հարցեր, որ մեր կենսական նշանակություն ունեցող հարցերի կողքը նման հարցեր քննարկելը իրատեսական չէ, ընդամենը գեղեցիկ բառեր են, որպեսզի կարողանան բնակիչների վստահությունը շահել, բայց գիտեք, այս իրենց խոսույթում երևում է, որ իրենք ընդհանրապես համայնքային կառավարման պրոցեսների հետ ընդհանրապես կապ չունեն, չեն էլ տիրապետում, եւ ցավալին այն է, որ օրինակ կան այդտեղ մարդիկ, ովքեր գործող ընդդիմադիր ավագանու անդամներ են, եւ այս տարիների, այս 4 տարիների ընթացքում գեթ մեկ հարց չեն բարձրաձայնել, ոչ իրենց լրատվականներով, ոչ ավագանու նիստերի ժամանակ, ոչ առանձին հայտարարություն տարածելով, եւ գալ հիմա ուղղակի, չգիտեմ, մարդկանց ականջահաճո բաներ խոսալ, կարծում եմ, որ ամեն ինչ պարզից էլ պարզ է։